հասարակական տրանսպորտից գոհեք։ Նայած որ կողմ գնացող։ Կապուշ լավ է, կապուշի գիծ կա ոչ։ Միանշանակ ոչ։ Ոչ տրանսպորտի որակը, ոչ սպասարկման որակը, ոչ ավտոկամբարների, կայանատեղերի որակը։ Եվ հա եւ ոչ։ Չէ։ Ո՞նց նորմալ չի աշխատում։ Ասա ոչ թե նորմալ չի աշխատում։ Պայմանները նորմալ չի։ Մի բանակավարում չեմ աշխատում, բայց լավ տեղյակ եմ։ Մի գծի վրա հարված գծ է դա։ Մարդի կարողի չէ գնի աշխատում են գծի փող չեն կարող տալ։ Մեկը մեկին լարում է ինչ-որ կատ պասաժի տանի փալան փակի։ Հələ դա է տրանսպորտի վաղորդային հարցը։ Անկեղծ ասած ոչ։ Ոչ չեմ, չնայած հիմա քաղաքի հետ կապված հազվադեպ եմ տանում սկսած գալի, չնայած նաև ունենք մեր սեփական փոխադրամիջոցը, բայց ոչ որովհետև տեսակ կարողությունների վերաբերում այդ մեքենաների տեխնիկական վիճակը շատ անապահով բարել է, բոլորը բնականաբար գոհացի չի դառնում։ Չնայած նաև դիտակցում եմ, որ գումարը այնպիսին է, որ երևի կարևոր չի դառնում։ Դե շատ են մարդիկ ու քիչ են տրանսպորտը։ Չեն կօգտվում, բայց գոհ։ Դու կարա գնա։ Հա, գոհ։ Տենց որ ասում եմ, որ հիմա քիչ ծուտ դմինի, որ գրած ասենք 10-ից 15 փոքի լինի, լավ, աննաշ չէ շատ չի։ Համարը այո։ Ոչինչ, յոլա էլ մենք։ Вообще գոհ չեմ։ Դաս ուսանող եմ։ Ու հիմնականում տրանսպորտով եմ գնում դասի գալիս, գործել եմ գալիս, ու վերջին վարիանտ ինչ էլ որ լինի, դասից ուշանալու համար այսպես ճխտված, դաժե լսամուտից դուրս հելնելով պետքա մտնեմ, որ դասից ոչ։ Ուշ շատ ուներ շատ լինում, շատ են մարդիկ լինում։ Չէ։ Ունենք 38 համարի ծառայությունները բաբշե հնարավոր չին ստեղծել։ Այո, գոհ եմ, եթե մնա ավտոն։ Չէ։ Շատ անկանոն են։ Ուղղ դա կանոնները մեր քաղաքում հետամարտությունը չի իմանում, փողոքրավաններն արեքում են։ Կամ վտարներն է հետ հետևանքներն ասում։ Որ դիտանք են բաում, որ մարդկանց ռիտմ անկումները շատ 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 խնդիրներ կա։ Հետևական կանոնները հետապատում են։ Նա մերկու բանը ես ասեմ այդ հարցը։ Բանա, ինչ եմ ասում։ Մշտական է։ Տրանսպորտը ոչ։ Ինչու՞։ Որովհետև կան տեղեր, որ մարդիկ կանգառներում ահաթի ժամանակներով սպասում են, բայց տրանսպորտը չի աճում։ Ինչո՞։ Որպեսզի բանը չեմ փոխել։ Մարսա։ Ես դուրջա։ Սրիզի դուրջա։ Տրանսպորտը ծեծ։ Ծեծ գոր։ Ամեն ինչ լավ, ամանավ այն մեր 67, 47 համարի այս ավտոբուսները որ ցենց հիակապ է, հոյակապ ծավալտանը, հոյակապ, ես դարը կցանկանայի կխնդրեի մեր կառավարությանը, շատ կխնդրեի, որպես թոշակառու մարդ, որպես անտեր մարդ, որ այդ տրանսպորտի քանակը մի քիչ շատացնեին, ոչ թե քաղաքային այս տաքսիներն ու չգիտեմ ինչ, որ սա ժողովրդին որ կանգառի տեղ գիտեն, ես շատ բասելու բան կա, պրոստը չեմ ուզում էլ ես ճանաբեր բովենտալի մեքենար ու բերն գնում տաքսի տակ ու չէ ասումար այդ կամ փողատորը հազի ընտանիք թողու տենել ես ինչի մը ես մեն օրեկան հաճ փողը մար ամեն ինչ դեր դունա պրոստը ես ճիշտ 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 ցավը տանեմ ես որպես վիրավոր մարդ որպես Շամշադինի շրջան Չինարի գյուղի բնակիչ եմ բայց ձե կյանքս ստեղ եմ աշխատել օրգանում եմ աշխատել 24 տարի Իմիրը քննել ես նայեց իմ տղեն զինվորակալվեց ու տենց էլ կինաստունս քանդեց, որ մնացել եմ այս ձևի։